Լեոնոր Բելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտի գործունեությունը բաժանվում է երկու մասի. մինչև խորհրդային միության փլուզում և դրանից հետո։ Ինստիտուտը մինչև միության փլուզումը համամիութենական խոշոր գիտահետազոտական կենտրոն էր և զբաղվում էր նեյրոֆիզիոլոգիայով, մասնավորապես ուղեղի աշխատանքի հետազոտությամբ։ Արդեն միության փլուզումից հետո խնդիր առաջացավ տեսականից անցում կատարել կիրառական ոլորտին և դառնալ տարածաշրջանային խոշորագույն գիտական կենտրոնը։ Սա ամենամոտ ապագանը և դուք դիտում եք գիտության ուժը։ Բարով եք եկել մեր աշխարհ, մենք շարունակում ենք բացահայտել Հայաստան աշխարհում տեղի ունեցող հետաքրքիր գիտական երևույթները, փոփոխությունները, զարգացումները գիտնականներին, որոնք իրենց վրա կրում են գիտության ծանր բեռը, և առհասարակ այն ամենը, ինչը կապված է գիտության ուժի հետ, իսկ այդ ուժը զորեղ ուժ է։ Մինչ մեր հյուրին ներկայացնելը, նշենք, որ Հայաստանում նոր չէ, ինչ զբաղվում են կենդանական մոդելների հիման վրա նեյրոդեգեներացիայի ուսումնասիրմամբ, հյուսվածքային ինժեներիայով և տոքսինոլոգիայով, սակայն իհարկե նոր է այս ամենի մասին խոսելը և ձեզ հասանելի կերպով ներկայացնելը։ Գիտության ուժը շարունակում է բացահայտել հետաքրքիր յուրօրինակ և մեզ համար շատ կարևոր գիտնականների և առհասարակ գիտական այն մեծ ներուժը, որը մենք ունենք։ Այսպիսով մեր հյուրն է Նաիրա Այվազյանը, Լեոնոր Բելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտի տնօրեն։ Նաիրա Մարտինե Այվազյան ծնվել է 1973 թվականի նոյեմբերի 19-ին Երևանում։ 1995 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի կենսաբանական ֆակուլտետը, կենսաֆիզիկոսի մասնագիտացմամբ։ Կենսաբանական գիտությունների դոկտոր է։ Նրա գիտական հետաքրքրությունների ոլորտներն են կենսաքիմիա, կենսաֆիզիկա, նեյրոքիմիա, թունաբանություն։ 2012 թվականից մինչև օրս Լևոնոր Բելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտի տնօրենն է և նույն ինստիտուտի թունաբանական հետազոտությունների լաբորատորիայի ղեկավարը։ Հեղինակ է ավելի քան 100 տպագիր գիտական աշխատանքի, այդ թվում նաև 1 ուսումնամեթոդական ձեռնարկի և 1 մենագրության։ Սկսենք մի հարցից, որը անպայման պետք է հետահայաց դիտարկվի։ Մենք գիտենք, որ խորհրդային տարիներին ինստիտուտը զբաղվել է ուղեղի աշխատանքի հետազոտմամբ և հետագայում իհարկե արդեն փոխել է մի փոքր իր ուղղությունը։ Ես կխնդրեի խոսենք առաջին հերթին հենց այդ տարիների մասին և հետազոտությունների ու առաջխաղացումների, որից հետո կանցնենք առաջ։ Իրականում մեր ինստիտուտը շատ պանծալի անցյալ ունի, քանի որ հիմնադրվել է 75 տարի առաջ հենց Լեոնոր Բելու կողմից մեր գիտությունների ազգային ակադեմիայի հետ մեկտեղ, այսինքն հիմնելով գիտությունների ազգային ակադեմիան, Հովսեփ Օրբելին, Լեոնոր Բելի եղբայրը, պետք է հենվեր մի քանի ինստիտուտների վրա, որոնք արդեն գործում էին, և դրանցից մեկը հենց ֆիզիոլոգիայի ինստիտուտն էր, ինչու, որովհետև արդեն կար շատ լավ դպրոց, շատ անվանի ֆիզիոլոգների, որոնք կարողանում էին այդ հենքը ստեղծել ինստիտուտի հիմնադրման համար։ Մեր ինստիտուտը խորհրդային միության սահմաններում, ասենք, վերածածկում էր ֆիզիոլոգիայի մեկ շատ խոշոր ուղղվածություն, որի հիմնադիրն էր Էլի Լեոնոր Բելին, որը նյարդաֆիզիոլոգիան էր, այսինքն ուղեղի հետ և նյարդային համակարգի հետ աշխատանքի հետազոտությունները և ցանկացած պաթոլոգիաներ։ Առ այսօր աշխարհում անհնարին է թվում ուղեղի ուսումնասիրությունը, համարելով այդ ոլորտը թերևս ամենից անթափանցը, ամենից բարդը։ 70 տարի առաջ, կամ ավելի տարի առաջ, որքան մեծ համարձակություն ու մեծ ռեսուրս է պետք եղել, որպեսզի կարողանան ստեղծել այդպիսի համակարգ։ Իրականում հիմքը դրվել է այն ժամանակ և իհարկե տարեց տարի դա գալիս է իր գագաթնակետին հետազոտությունները, որովհետև ուղեղի մասին հետազոտությունները դա այն հիմքն են, որ թույլ կտա հասկանալ մարդուն և իր բոլոր հիվանդությունները, իզուր չլինի ասել, որ բոլոր հիվանդությունների կարելի ասել, հիմքը սկսվում է վերջանում ուղեղով նաև, բացի այն բոլոր պաթոլոգիաներից։ Իսկ Լեոնոր Բելին իր հանճարը ներդնելով նաև ուղարկել է իր աշակերտներին Երևան, որոնք հիմնել են լաբորատորիաներ, տարբեր նեղ ուղղվածություն, և արդեն խորհրդային միության վերջին մոտեցել է ինստիտուտը որպես առաջատարը խորհրդային միության տվյալ ուղղվածությամբ։
Որ ուղղություններում մենք գրանցել առաջ խաղացումներ եւ ինչպիսին է եղել արդյունքը այն ժամանակ։ Ամենամեծ գիտաժողովները ուղեղի աշխատանքի, ուղեղի ֆիզիոլոգիայի հետ կապված հավաքել են աշխարհի անվանի գիտնականներին այստեղ Հայաստանում, լինի դա Երևանում, թե Ծաղկաձորում, թե Դիլիջանում, ամենամյա դպրոցներ, գիտաժողովներ, բացի դրանից մեծ, ուրեմն գիտական պրոյեկտներ, օրինակ ուղեղիկի աշխատանքի հետ կապված, որոնք տարեց տարի արվում էին մեր ինստիտուտում եւ այդ բոլոր կապերը խորհրդային միության մեջ գալիս, ուրեմն կենտրոնանում էին մեր ինստիտուտում նեյրոֆիզիոլոգիայի ուղղվածությամբ։ Տիկին Այվազյան, ի՞նչն է ձեզ դրդել խորանալու այս մասնագիտության մեջ։ Գիտեք, իրականում իմ, եթե կարելի ասել, background-ը, հա, այսինքն իմ կրթությունը դա ավելի շատ կենսաֆիզիկա է, որը ներառում է իր մեջ կյանքի մասին երկու ամենամեծ գիտությունները՝ կենսաբանությունը եւ ֆիզիկան։ Բայց քանի որ այսօր այդ բոլորը սերտաճած են եւ շատ գիտություններ արդեն միջ դիսցիպլինար, հա, նշանակություն ունեն, ապա կենսաֆիզիկան էլ այսօր եւս շատ սերտ զբաղվում են նյարդաֆիզիոլոգիայով եւ ֆիզիոլոգիայով արդեն այլ մակարդակով, ասենք բջջի մակարդակով եւ մոլեկուլի մակարդակով, ինձ դա միշտ շատ հետաքրքրել է եւ ի սկզբանե ես այդ ուղությամբ եմ տեսել պատկերացրել իմ ապագան։ Եթե մենք կյանքը պատկերացնենք հենց բջջի մակարդակով, կհասկանանք ինչքան այն բարդ է ու ինչքան փող կապակցված, եւ այո, ձեր ասած ուղեղից գալիս է ամեն ինչ՝ եւ երջանկությունը, եւ տխրությունը, եւ ստրեսը, եւ հիվանդությունները, անխոս։ Այդ ես կխնդրեի, որ մենք խոսենք հետխորհրդային տարիների ինստիտուտի եւ արդեն դրանից հետո այդ ինստիտուտի գործունեության մասին մասնավորեցնեմ։ Այսօր արդեն ինստիտուտը զբաղվում է կենթանական մոդելների հիման վրա նեյրոդեգեներացիայի ուսումնասիրմամբ։ Ես կխնդրեի բացել այդ տերմինը եւ հասկացողությունը, ինչ է նեյրոդեգեներացիան եւ որքանով մենք ունենք առաջ խաղացում այս ոլորտի ուսումնասիրության մեջ։ Գիտեք, ինչպես ասացիք, միայն մեկ բջիջը դա արդեն միկրոկոսմ է, իսկ նյարդային բջիջները դա դեռևս ամենամեծ գաղտնիքն է աշխարհի երեսին, առավելևս բանական էակի, հա, մարդու նյարդային բջիջները, եւ դրանից շատ ավելի ցցուն են երևում այն խնդիրները, որոնք կան առողջապահության մեջ, որոնք կապված են ցավոք նեյրոդեգեներատիվ, երբ մենք ասում ենք, ապա ուղեղի հյուսվածքի դեգեներացիայի հետ կապված, դա հանրահայտ Ալցհեյմերի հիվանդությունն է, դա աղճատում, ասենք, կամ դեպրեսիա, Պարկինսոնի հիվանդություն, այսինքն այդ հիվանդությունները, որոնք ցավոք բերում են մարդու ոչ թե ֆիզիկական, այլ մենտալ, հա, թուլության, սովորաբար կապված են տարիքի հետ, այդ խնդիրները բավականին վաղուց եւ բավականին մանրամասն ուսումնասիրվում են մեր մի քանի լաբորատորիաների կողմից։ Սկլերոզն էլ է համարվում նեյրոդեգեներացիա։ Այո, իհարկե, սկլերոզը սովորական, հա, մարդկանց համար դա հենց Ալցհեյմերի հիվանդությունն է, կամ այսպես ասած ստարչեսկա դիմենսը, բայց նաեւ կա ծրված սկլերոզ եւ այլ պաթոլոգիաներ, էլի շատ ծաներ, որոնք նյարդային հյուսվածքի դեգեներացիայի հետ են կապված։ Տիկին Այվազյան, երբ մենք նպատակադրվեցինք ստեղծելու այս հաղորդաշարը, ես ասում եմ շարժումը, ուժի շարժումը գիտական ոլորտի, մենք ունեինք մտավախություն, որ տեսականը չափազանց շատ է լինելու եւ գուցե մարդկանց այդքան չհետաքրքրի կամ հասկանալի չլինի։ Ես գիտեմ, որ այս ինստիտուտը ժամանակին առավել հակված է եղել տեսական մասի, բայց որևէ գիտություն միևնույն է գալիս է կիրառական եզրույթին է հանգում։ Ասենք այն նորությունները կամ առաջխաղությունները, որ մենք ունեցել ենք կիրառական ասպարեզում, եւ խոսենք նաեւ նոր մաշկի աճեցման տեխնոլոգիայի մասին, որը արդեն այսօր Ռուսաստանում եւ շատ այլ երկրներում իրականություն է։ Այո, իհարկե, ԽՍՀՄ-ի ժամանակ գիտահետազոտական ինստիտուտները իրենց ֆունկցիան հենց ֆունդամենտալ գիտության զարգացումներ, որի հիման վրա արդեն կային մեկ այլ, հա, ուղղվածությամբ ավելի ոլորտային, ասենք, ինստիտուտներ, բժշկական թեկուս կենտրոններ, որոնք զարգացնում էին, դարձնում էին դա կիրառելի։ Իհարկե, գիտություն հիմնական առաքինությունը գիտության դա ծառայել մարդկանց, այսինքն ինչ որ մի պահից հետո գալ կիրառական նպատակների։ Ճիշտն ասած, քանի որ ֆիզիոլոգիան ավելի շատ միշտ հակված էր ավելի օրգանիզմի մակարդակը ուսումնասիրելու, բայց 21-րդ դարը ունի նաև իր պահանջները, որը թելադրում է
գիտնականին ռոպեն մեկ փոփոխվող պահանջները նաև ըստ տենդենսների իհարկե եւ շատ արագ մեր բնագավառում որովհետեւ պետք է հասցնել մենք մի նոր մակարդակի ենք եկել երբ հետազոտությունները արդեն գալիս են հյուսվածքների բջիջների բջջային կուլտուրաների մակարդակով եւ շատ հաճախ դա եւս շատ կիրառելի է այսինքն օրինակ մեր մոտ 2013 թվականից հիմնադրվել է բջջային ինժեներիայի այսպես ասած ավելի շատ հյուսվածքային ինժեներիայի լաբորատորիա որի հիմնական ուրեմն առաքինությունը այն է որ ոչ թե գամի օր երբ մարդուն պետք կլինի ոչ թե բուժել իր պաթոլոգիան այլ հնարավոր կլինի ոչ փոխել ախտահարված հյուսվածքը նորով առողջով եւ դա իհարկե շատ հեռահար նպատակ է եւ դա միանգամից հանգում է տրանսպլանտոլոգիային սակայն մաշկի մակարդակով դա արդեն իրականություն է եւ ոչ միայն այնտեղ շատ զարգացած երկրներում այլ նաեւ մեր հարևան Ռուսաստանում այրվածքների բանին դեպքում աճացրած արհեստական կամ ոչ արհեստական բջից աճացրած հյուսվածքը կարողանում է շատ լավ փոխարինել երբեմն առանց սպիի համապատասխան մարդու մաշկի օրգանիզմի տվյալ հատվածում այսինքն մենք կարողանում ենք եթե չենք կարողանում կանխարգել այլ ենթադրենք ձեր ասած այրվածքը կամ կարճ կամ այո մի շատ դյուպոտրենի հիվանդություն որը էլի մաշկի կրկումների հետ է կապված ինչևէ եթե չեն կարողանում դա բուժել կամ կանխարգել ապա կարող են ուղղակի ամբողջական փոխել հյուսվածքը դնելով արհեստական կամ բնական բջից առաջացած հյուսվածք այո դա հնչում է ֆանտաստիկ դա ֆանտաստիկ է բայց արդեն այսօր իրականություն արդեն իրականությունը իհարկե հիմնական կանում դա այսօր ծառայում է այն ծաներ ուրեմն վնասվածքներին որոնք հակված են երբ մարդ կորցնում է իր մաշկային ուրեմն բավական մեծ մաս եւ դա շատ ուղղակի վտանգ է կյանքի համար դուք գիտեք որ օրինակ այրվածքները տոկոսից կախված հա թե ինչքան է մարդ կորցնում մաշկը դրանից կախված մարդու կյանքն է վտանգվում ու հետեւաբար շատ արագ հնարավորություն ունենալով այդ պատնեշը, հա, վերականգնել, դա շատ կարևոր հարց է։ Ռուսաստանում դա առաջի հերթին աշխատում է պաշտպանության նախարարության բնագավառում, իհարկե, որը ես կարծում եմ շատ ակտուալ է նաև մեր խնդիրների համար։ Հարցս այսպեսին է, ինչու է Ռուսաստանում աշխատում ու կիրառվում արդեն այսօր, իսկ մեզ մոտ դեռ ոչ։ Նախ ինքը մեթոդաբանությունը բավականին նոր է, մենք պետք է հպարտանանք նրանով, որ կարողացել ենք հրապուրել մեր բավականին անվանի գիտնականներին արտ երկրից, որոնք հետ են եկել եւ հիմներ են այդ լաբորատորիան, դրանցից մեկը ղեկավարում է այդ լաբորատորիան, այսինքն դա հայրենադարձության եւս մի շատ գեղեցիկ օրինակ է եւ նաեւ մենք ունենք շատ լավ կապեր, շարունակում ենք իրենց հետ կոնսուլտացիաները, բայց գիտեք, գիտնականի եւ գիտական, հա, գիտահետազոտական կենտրոնի իմաստը այն է, որ այդ գիտատար կիրառական, ասենք, մշակումը հասցնել պրոդուկտի, սակայն պրոդուկտի արդեն արտադրական ծավալները դա ցավոք գիտահետազոտական ինստիտուտի եւ ֆունկցիան չի եւ նաեւ ուժերից վեր է, եթե չկա արտաքին ներդրում, բավականին խոշոր ներդրում։ Դե հա, սա իհարկե ցավոք իրականությունն է, որովհետեւ եթե ինստիտուտները որոշ առումով իրենց ռեսուրսներով կամ միջազգային ֆինանսավորումներով քիչ թե շատ կարողանում են ապահովել գիտական ու պրակտիկ մասը, ապա արդեն արտադրական ու ինժեներական արտադրության մեջ բնական է այլ ոլորտը։ Հա, ու դու դա լրիվ այլ ֆինանսական պատմություն։ Դա գրանտային ծրագրի սահմաններում հնարավոր չի անել։ Եվ այստեղ գալիս է արդեն պահանջը ներդրողի, որը ցավոք շատ ուրիշ բնագավառներում ավելի հեշտ է ճարել, որովհետև տվյալ դեպքում ելքը եւ օգուտը չի երևում, ասենք, մի տարվա կտրվածքով, այլ 3-5, մի քիչ ավելի պերսպեկտիվ։ Մենք անընդհատ նշում ենք, որ գիտությունը այսօրվա մասին չէ անմիջապես տեսանելի առումով, այլ այսօրվա մասին է ապագայի դիտանկյունից, որովհետև եթե մենք այսօր չապահովենք հիմնարար գիտելիքներն ու գիտական հիմնարար թեզերը, մենք հետագայում չենք կարողանա պրակտիկ կերպով ստանալ արդյունքը եւ բնականաբար չենք ունենա զարգացում։ Մենք քիչ հետո կշարունակենք մեր զրույցը Նաիրա Այվազյանի հետ, իսկ այս պահին առաջարկում ենք այցելել Օրբելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտ առավել մանր մասին ծանոթանալու։
1943 թվականին հիմնադրվեց Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիոլոգիայի ինստիտուտը։ 1959 թվականից ի վեր այն կրում է ակադեմիկոս Լևոն Օրբելու անունը։ Ֆիզիոլոգիայի ինստիտուտի հիմնական գիտական ուղղությունը նյարդաֆիզիոլոգիան է, օրգանիզմի նյարդային համակարգի ինտեգրատիվ պլաստիկական հատկությունների, շարժողական և վեգետատիվ ֆունկցիաների կենտրոնական կարգավորման մեխանիզմների ուսումնասիրությունը։ Այստեղ այժմ գործում են 13 գիտահետազոտական լաբորատորիաներ։ Մենք ֆիզիոլոգիական ինստիտուտի հյուսվածքային ինժեներիայի և իմունոլոգիայի լաբորատորիայում ենք։ Այստեղ հետազոտում են բջիջների գործունեությունն ամենատարբեր պայմաններում և տարբեր նյութերի ազդեցության տակ։ Ինչպես նաև մասնագետները փորձում են առաջին քայլերը կատարել Հայաստանում հենց հյուսվածքային ինժեներիայի ուղղությամբ։ Ունենք մենք ուրեմն երկու հիմնական ուղղություն։ Մենք փորձում ենք ստանանք արհեստական մաշկ բնական նյութերից և փորձում ենք հետազոտել արհեստական այսպես ձևով ստացված լյարդը և լյարդի օրինակով հասկանանք, արդյոք մենք կարող ենք վերականգնել օրգանը, եթե մենք վերցնենք հենարան և իրան լցնենք համապատասխան բջիջներով։ Այսօր Հայաստանում մաշկի փոխպատվաստման անհրաժեշտության դեպքում օգտագործվում է ոչ հայկական ծագման արհեստական մաշկի փոխարինիչ։ Իսկ այս հետազոտությունների արդյունքը հայկական այլընտրանքն է։ Ճարպային հյուսվածքից անջատելով ցողունային բջիջները ստեղծվում է բջիջների շտեմարան, որն օգտագործվելու է մաշկի ստեղծման համար։ Մենք փորձում ենք ստանանք արհեստական մաշկի համար համապատասխան հենարաններ, սկաֆոլդներ, որոնք մենք հետազոտում ենք երեք ուղղությամբ։ Մենք վերցնում ենք կենդանական մաշկեր և բնականաբար, եթե կարողանում ենք ստանալ մարդու մաշկ, բնականաբար մահացած ուրեմն պացիենտներից, դա էլ ենք հետազոտում։ Սա առնետի լյարդն է, ապա բջջայնացված վիճակում, տեղադրված է պահպանիչ լուծույթի մեջ և այն ուղարկվելու է հիստոլոգիական հետազոտությամբ։ Այս հետազոտությունն ունի երկու կարևոր նպատակ։ Մեկը նպատակն այն է, որ սարքենք մաշկ, հա՞, մյուս նպատակն այն է, որ մենք կարողանանք սարքենք եռաչափ լյարդի կտորներ, լյարդի, սենց պատկերացնենք մի հատ քառակուսի եք սարքում, որը լյարդային հյուսվածք է, ու ինքը ապրում է փետրի թասի մեջ, ու մենք կարող ենք իր վրա փորձեր կատարենք, մենք կարող ենք տեսնենք, թե ինչքան երկար նա կգոյատևի, ինչ ռեժիմ է պետք իրան սնուցման, ինչքան խորը ինքը կսնուցվի։ Հենց այս տարբերակով նաև հնարավոր է հետազոտել տարբեր դեղորայքների ազդեցությունը մարդու օրգանիզմի վրա։ Տեղափոխվենք ֆիզիոլոգիայի ինստիտուտի թունաբանության և մոլեկուլային կարգաբանության լաբորատորիա։ Հետազոտության համար կարևոր նշանակություն ունի նաև գերժամանակակից հոսքային ցիտոմետր սարքը։ Հենց այս սարքի օգնությամբ է հնարավոր լինում տարբերակել քաղցկեղի բազմաթիվ տեսակները, բայց փաստենք, որ ամեն ինչ դեռ գիտական փուլում է։ Աշխատում ենք արյան տարբեր խմբերի վրա և փորձում ենք ավելի խորը տարբերակել արյան խմբերը, բացի այդ փորձում ենք որոշել, թե տարբեր պաթոլոգիաների ժամանակ, ախտածին հիվանդությունների ժամանակ, ինչպիսի փոփոխություններ է գրանցվում արյան վրա, արյան բջիջների։ Ֆիզիոլոգիայի ինստիտուտը բացառիկ է նաև իր սարքավորումներով։ Ահա այս սարքը Հայաստանում միակն է և օգտագործվում է կենսաբժշկական օբյեկտների երևակման համար։ Ցանկացած մեր թիրախ ուսումնասիրության օբյեկտ լինի թաբջիջ բջջային օրգանոիդ, ինչ-որ նյութեր, որոնք բջի մեջ առկա են և պետք է որոշել նրանց բնութագրերը, մենք այն ներկում ենք որոշակի լուսարձակող գունանյութերով, այնուհետև այս մանրադիտակը լազերների օգնությամբ վերլուծում է այդ գունանյութերի ճառագայթումը և մեզ տալիս է պատկեր այդ օբյեկտի։ Օրբելու անվան ֆիզիոլոգիական ինստիտուտում գործում է նաև ուսումնական կենտրոն՝ հեռավար ուսուցմամբ։ Ինստիտուտին կից գործում են Հայաստանի ֆիզիոլոգիական ընկերությունը, ուղեղի հետազոտության միջազգային կազմակերպության հայկական միավորումը։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր փաստեր ենք իմանում և ցավալի է, որ հասարակ սովորական մարդկանց համար, որոնք չեն զբաղվում գիտությամբ, այս ամենը իսկապես անհասանելի մի աշխարհ է։ Գուցե նաև մեր մեղավորությունն է, գուցե մի քիչ գիտնականների մեղավորությունն է, որ կա անջրպետ և մենք չենք կարողանում հաղորդակցվել միմյանց հասկանալի լեզվով։ Մենք հուսով ենք, որ գիտության ուժը կդառնա այդ հասկանալիության կամուրջը և վերադառնալով թեմային տոքսինոլոգիային անդրադառնանք։ Սա այևս կարևոր ուղություններից է, չէ՞, հատկապես երբ անմիջականորեն վերաբերում է մարդկային առողջությանը։
այդ քննչեի մեկնաբանեք եւ մանրամասնեք։ Ուրեմն պետք է ասեմ, որ դա ոչ միայն ուսումնասիրություններ են, որոնք անհրաժեշտ են մարդու առողջությունը եւ անվտանգությունը ապահովելու համար, այլ նաեւ մեկ այլ ուղղություն է, որը կարող է ծառայել ապագայում բժշկագիտությանը։ Եթե մենք ասում ենք տոքսինոլոգիա եւ ոչ թե տոքսիկոլոգիա, ապա մենք խոսում ենք բնական թույների մասին, որոնցով բավականին հարուստ է մեր երկիրը, ունենալով շատ յուրահատուկ, հա, կենդանական աշխարհ, մենք ունենք 4 տեսակի թունավորոցեր, որոնց թույները յուրահատուկ են, այսինքն այս տարածաշրջանի համար են միայն բնորոշ։ Դրանցից առավել դժվար տարածաշրջանում օծերը հատուկ թույն ունեն, որ դիմակային։ Բայց դա նաև օգուտ է, որովհետև գիտեք, այսպես ասած, դեղորայքների հանյութերի սկրինինգ գոյություն ունի այդպիսի գիտություն, երբ քիմիկոսները փորձում են հաջող միացություններ գտնել, որոնք կարող են օգնել բժշկագիտությունը։ Այս թույների կազմում կան արդեն այնպիսի կենսաբանորեն ակտիվ նյութեր, որոնք արդեն պատրաստի դիզայնը իր վրա վերցրել է բնությունը։ Իրենք շատ ազդեցիկ են, շատ նուրբ եւ տեղային ազդեցություն ունեն, եւ դրանցից շատերը շատ մեծ հետաքրքրություն են իրենցից ներկայացնում նաեւ դեղագործության մեջ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ բացառիկ թույները կարող են դառնալ հակաթույն, այսինքն դեղորայք որևէ կոնկրետ հիվանդության համար։ Իրանք կարող են դառնալ եւ դեղորայք հիվանդության համար, բայց իհարկե մնում է այն խնդիրը, որ մեր երկրում վտանգը գյուղական տեղերում եւ այլն լինել խայթված արտկարքի շատ վտանգավոր կենդանիների կողմից էլի շատ ակտուալ է, նույնիսկ քաղաքի մեջ, ասենք մի քանի ձոր կա, որտեղ բնակվում է մեր Անդրկովկասյան գյուղզան, եւ մեր ինստիտուտը երկու ուղղություններ զարգացնում է, այսինքն մենք հետազոտում ենք թույնի բաղադրամասերը դեղորայքների համար, պաթոլոգիաների, քաղցկեղա, օրինակ շատ լավ են դրսևորել քաղցկեղի դեմ, բայց նաեւ մշակում ենք հակաթույն մեր սեփական օծատեսակների դեմ, քանի որ այդ խնդիրը շատ ակտուալ է, մենք այսօր ունենք միայն մի տեսակի հակաթույն մեր բժշկական հաստատություններում, ուզբեկականը, որը ցավոք 1976 թվականից այսօր ոչ մի զարգացում չի ապրել։ Իսկ ինչու է կոչվում ուզբեկական? Որովհետև արտադրվում է Ուզբեկստանում, սովետական միությունում չէին տարբերակում միջինասիական գյուրզան անդրկովկասյան գյուրզայից, բայց դա շատ տարբեր ենթատեսակներ են, եւ իրենց թույնի բաղադրությունը խիստ տարբերվում է։ Հետևաբար Ուզբեկստանում ստացված հակաթույնը բավականին վատ է ազդում տեղական տարածաշրջանում, այո, խայթոցի դեմ, հիմնական չի օգնում մարդուն, իսկ քանի որ պարունակում է նաև երկու այլ միջինասիական օծերի թույնի հակամարմիններ, կոբրայի եւ էֆայի, որը մենք ճունենք, դա նաև շատ ծանր պրոդուկտ է ընկալման համար մարդու օրգանիզմի։ Հա, որովհետեւ ի սկզբանե չկա մեր օրգանիզմի։ Այո, այսինքն նա խայթված, իմունիտետը ընկած, արդեն տկար մարդուն առաջարկում է պայքարել 3 թույնի դեմ։ Օտարացին նաև հակամարմինների դեմ, որը բավականին խնդիր է։ Բայց մենք ունենք առաջ խաղացում այս ոլորտում եւ արդեն պրակտիկ դաշտում կիրառական դաշտում։ Այո, այս այն պրոդուկտն է, որը մեր մոտ արդեն կամշակված, մենք ստացել ենք կրկին ոչ իհարկե արտադրական մասշտաբներով, այլ թերևս այն մասշտաբներով, որը անհրաժեշտ են, որպեսզի մենք դրա հետազոտությունները եւ էֆեկտիվությունը մեր համար պարզենք, եւ դա անում ենք ոչ միայն մեր ուժերով, այլ նաեւ արտերկրի մեր շատ անվանի կոլաբորատոր կենտրոնների հետ Բրազիլիայում, Կոստարիկայում, Իսպանիայում եւ Արգենտինայում։ Հետաքրքիր է, եթե մենք կարողանանք գտնել Հայաստանցու, հայ մարդու թույնի նկատմամբ հակաթույն, մեկս մյուսի նկատմամբ, ինձ թվում է մենք իսկապես կհաղթենք եւ աշխարհին եւ բոլոր այն մարտահրավերները, որոնք մեզ դարեր ի վեր նետվում են։ Դե իհարկե մարտցին ամենավտանգավորն է։ Ամենավտանգավորն է, ու ներեցեք, ոչ մի կերպ մենք չենք գտնում բանաձևումը դրա հակաթույնի։ Սա փաստ է, եթե ապրիորի ենթադրենք, որ այս բոլոր հետազոտությունները սկսած խորհրդային տարիներից մինչեւ այս պահը չիրականացվեին, ինչպեսին կլիներ մարդու կյանքը։ Եվ հաճախ, երբ որ դեմ են կանգնում կենթանական մոդելների վրա ուսումնասիրության խնդրին, ինչպես այդ դեպքում ունենալ զարգացում եւ էվոլյուցիա։
շատ դժվար կլիներ այդպիսի էվոլյուցիան։ Ճիշտն ասած, նույնիսկ մեր բնագիտական, ասենք գենետիկան, ֆիզիոլոգիան խորթային տարիներին մի պահ շատ մեծ կանգ, շատ դժվարին ճակատագիր ունեցան քաղաքական, հա, ինչ որ նկատառումներից ելնելով, ես նկատի ունեմ Լիսենկոյի պայքարը, գենետիկայի դեմ, այդ պայքարից շատ դժուժել է նաև Լեոն Օրբելին, քանի որ այդ ժամանակաշրջանում նա չփորձեց, հա, ժամանակին հարմարվել եւ էլի ասում են ինչ որ իր գիտական խիղճներ իրան թելադրում եւ հետեւաբար իրան այդ ժամանակ ենթարկեցին տարբեր ռեպրեսիաների, այո, ազատեցին տնորենի պաշտոնից եւ այլն, սակայն գիտության վերելքը չի լինի կանգնացնել եւ ես շատ հպարտ եմ նրանով, որ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում ամենամեծ բժշկագիտական, ուրեմն, նորությունների հիմքում շատ հաճախ մեր հայրենակիցներն են, դա լինի օրինակ MRT-ի սարքի մշակումը, թե պոզիտրոնային էմիսիոն տոմոգրաֆիայի հիմքը եւ շատ-շատ այլ Նոբելյանի արժանի ուրեմն բացահայտումներ այդ բնագավառում արվել են մեր հայրենակիցների ուղեղի եւ ներուժի շնորհիվ, շատ հաճախ ԽՍՀՄ-ից եւ Հայաստանից մեկնած աստիերկիր։ Տիկին Այվազյան, այսօր մեր օրյա հերոսը ով ասես կարող է լինել, բացի գիտնականից։ Ցավալի։ Բայց Հայաստանում կա գիտական այնպիսի մեծ ուժ, ընդ որում փաստացի գործող ուժ, որի մասին մենք բացահայտումներով ներկայանալու ենք, որը որ այսօր աշխարհի հետ համընթաց շարժում է եւ դեռ որոշ բաներ կարողանում է արտահանել։ Այո, մենք դրան հավատում ենք եւ ես իմ շրջապատում դա տեսնում եմ, որը իհարկե ցավոք այդքան երևացող չի սովորական մարդու համար։ Մենք կփորձենք այդ բացը լրացնել։ Երիտասարդները որքանով են հետաքրքրված այսօր նեյրոդեգեներացիայով կամ այն բոլոր ուղություններով, որոնց մասին մենք փորձեցինք խոսել։ Գիտեք, իրականում շատ են հետաքրքրված, շատ փայլուն երիտասարդներ գալիս են եւ անտեսելով ֆինանսական անհրաապույտ, հա, ուղղվածություն աշխատանքի համար իրենց հնարավոր ներդրումն են անում այդ բնագավառի մեջ, աշխատում են, սակայն այն խնդիրը, որ երբ գիտնականը տարվում է իր խնդրով, հա, դնում է ինչ-որ խնդիր եւ շատ հաճախ դրա տարբերակները այդ խնդիրի լուծման շատ ավելի մաչելի են արտերկրում։ Երբ նա գնում է արտերկիր իր գիտական, հա, հետաքրքրությունների ելնելով, իսկ գիտությունը ունիվերսալ բան է, հայկական գիտություն միայն հայկական չկա, դա պետք է լինի համաշխարհային, այնտեղ կարողանալով իր բոլոր խնդիրները լուծել, ցավոք դա արդեն ուղին հետ Հայաստան փակում է։ Եվ դրա համար ինձ թվում է, եթե մեր մոտ էստեղ լինեին գերազանցության կենտրոններ, որոնք թույլ կտային այդ նույն մակարդակով, հա, այդ երիտասարդներին հետ գալ եւ աշխատել մեր մոտ, ես վստահ եմ բոլորը շատ-շատ երեսիրով կվերադառնային, ստանալով այնտեղ բարձր կվալիֆիկացիա։ Մենք լիահույս ենք, որ մի օր դա տեղի կունենա եւ կկարողանանք բոլորս միահամուր կերպով ապահովել այդ դաշտը։ Ամփոփելով այսօրվա լսածը եւ տեսածը, հիշեցնում եմ, որ դեռևս խորհրդային միության ժամանակներում, ինչպես արդեն խոսեցինք, Լեոն Օրբելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտում հետազոտում եւ ներկայացվում էր ուղեղիկը տեսական մակարդակում, իսկ այսօր արդեն այն ավելի կիրառական է եւ շատ ավելի մեծ զարգացումներով, իսկ ինչպես խոսեցինք, ինստիտուտում աշխատում են արհեստական մաշկի աճեցման ուղղությամբ, ինչը հաջողությամբ իրարում է ամբողջ աշխարհում, նաեւ Ռուսաստանի Դաշնությունում։ Մենք վստահ ենք, որ գիտության շնորհիվ մարդը իսկապես կարող է դառնալ ոչ միայն առողջ իր ֆիզիկապես զգացողությամբ, այլ իր ուղեղով, իր ամբողջական կեցությամբ եւ վստահաբար տալ օգուտ աշխարհին, ոչ թե վնասել, եւ աշխարհին, եւ ինքն իրեն։ Գիտության ուժը զորեղ ուժ է, մենք շնորհակալություն ենք հայտնում մեր հյուրին, կհանդիպենք կրկին հարավարևմանը շրջանակներում։ Տիկին Այվազյան, առաջ։